հետագայում սրանցից, այս նման դեպքերից խուսափելու համար։ Բայց քանի որ դուք վկայակոչեցիք մահվան դեպքերը ու 2 տասնյակից ավելի դեպքերը, ես ուզում եմ հանրության համար ավելի պարզ ու հստակ լինի, թե մահվան դեպք ասածը ինչ է նշանակում։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, 2025 թվականին ծառայության հետ կապված 6 մահվան դեպք է արձանագրվել, որից մեկը կայծակնահարություն, մեկը հոսանքահարման, երկուսը ինքնասպանության կամ ինքնասպանության հասցման և երկուսը առողջական խնդիրների պատճառով։ 2025 թվականի հունվարի 1-ից մինչև, ընդ որում այս թվերը բոլորը ժամկետային զինծառայողների մասին չեն, տարիքային տարբեր խմբերի զինծառայողների մասին են, հարգելի գործընկերներ ու հայրենակիցներ։ 2025 թվականի հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ն ընկած ժամանակահատվածում մահացել կամ զոհվել է 30 զինծառայող, որից 6-ը արդեն նշեցի ծառայության հետ կապված հանգամանքներում, 24-ը ծառայության հետ չկապված հանգամանքներում։ Այսինքն՝ ավտովթար, կենցաղային տարբեր պատճառներով, գուցե հիվանդության կամ տանը, բայց ոչ ծառայության հետ կապվածը 6-ն էին։ Մնացածը ծառայությունից դուրս և սրանք հիմնականում մտնում են այն ստատիստիկայի մեջ, որը վերաբերում է մեր ողջ հանրությանը։ Եթե դուք հիմա վեր հանեք ամբողջ ստատիստիկան, թե մարդիկ ինչի բերումով են մահանում, դուք կտեսնեք, որ զինված ուժերը դրա մի մասն են կազմում, որովհետև մենք հասարակության մաս ենք, դրանից չենք կարող կտրվել։ Եվ ըստ այդմ, 2024 թվականի համեմատ մահացության թվերը 2025 թվականին պակասել են 40%-ով։ Սա է իրականությունը, և ես կարծում եմ, սա այնպիսի վիճակագրություն է, որը իհարկե բարդ է ասել գոհացուցիչ, հաշվի առնելով, որ դա մահվանն է առնչվում, բայց չեմ կարող նաև չգնահատել, որ մենք ունենք էական արդյունքներ և էական տեղաշարժ այս առումով։ Նշեցինք սպանության դեպք հավասար։ Եվ ամենակարևորը, միջանձնային հարաբերություններում սպանության դեպք, երբ մարդը մարդու սպանում է, նման դեպք չենք ունեցել։ Սա աննախադեպ է երրորդ հանրապետության պատմության մեջ։ Շնորհակալություն, պարոն նախարար, նաև հարգելի գործընկերներ, առաջիկայում դատախազությունը ևս կհրապարակի այդ վիճակագրությունը, խնդրում եմ նկատի ունենալ, որ մենք արձանագրել ենք Հայաստանի Հանրապետության հանրապետ տեղի ունեցած դեպքերի վիճակագրությունը, այն երկրում տեղի ունեցածները։ Հա, օրինակ, սահմանապահ զորքերը մեր հետ կապ չունեն, հարգելի գործընկերներ։ Այլ մարմնի ենթակայությամբ են, չէ, հիմա կարաք ինչքան մահացած մարդ կա, մեր վրա կարեք, որևէ խնդիր չկա, բայց դա չի էլի իրականությունը։ Շնորհակալություն, խնդրեմ հաջորդ հարցը։